Ռուսաստանը հենց հիմա շարունակում է իր տարիներ տևող հիբրիդային պատերազմը ընդդեմ Հայաստանի, այն դրա ինտենսիվությունը այսպես սինուսոիդալ է։ Ես հասկանում եմ իշխանության ձգտումը այնպես անել, որ այդ սինուսոիդը լինի ոչ թե իր դրական պիկի վրա, այլ ավելի շատ դեպի բացասականը լինի, շատ չբարձրանա, այդ կորը, հա, այսպես ասենք։ Բայց մյուս կողմից էլ մենք պետք է հասկանանք, որ մեր ռազմավարական խնդիրներից մեկն է, այո, նվազեցնել Ռուսաստանի ազդեցության հնարավորությունները Հայաստանում։ Հայաստանում այսքան աղբ, որ կա վրան գրած Made in Russia, այդ ամենը նաև հավելյալ գայթակղություն է ստեղծում ռուսների մոտ, որ կրկին փորձեն, մի հատ էլ փորձեն, ընդհանուր մինչև տերորիստների խմբեր են ուղարկում մեր մոտ։ Նայեք, ԱԱԾ-ի կողմից երկու բացահայտվածները, բայց մենք երաշխիք չունենք, չէ՞ որ ասենք երրորդն էլ չի գա, չորրորդը չի գա։ Ընդ որում ինչն է ավելի վտանգավոր, նրանք երրորդը եւ չորրորդը պայմանական կարող են գալ առաջին երկուսի